Բարի օր, իմ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ համար բերել եմ հետաքրքիր, համեղ, բուսական բաղադրատոմս՝ սպանախով ռուլետ։ Ռուլետը կհետաքրքրի նաև նրանց, ովքեր գտնվում են պահքի մեջ, նաև նրանց, ովքեր բուսակեր են։ Շատ համեղ, հետաքրքիր ռուլետի մի տեսակ է, որը ինքս էլ շատ հավանեցի։ Օգտագործել եմ մի քանի տեսակի բանջարեղեն, կանաչեղեն և համեմունքներ։ Այն շատ համեղ է ստացվում նաև սաղմոնով։ Նաև շատ հետաքրքիր և համեղ է ստացվում, երբ օգտագործում ենք բազուկ կամ գազար, գունային գեղեցիկ համադրություն է ստացվում։ Չգիտեմ գիտեք թե ոչ, բայց բուսակերները ևս ունեն ձու, որը կոչում են բուսական ձու։ Բուսական ձվով մենք կարող ենք օգտագործել և պատրաստել հետաքրքիր թխվածքներ, պեչենիներ, հետաքրքիր չորակիներ, կեքսեր, շատ համեղ է ստացվում և շատ լավ բարձրանում է, փոխարինում է ձվին։ Բուսական ձվի պատրաստման ձևը նույնպես ձեզ ցույց կտամ։ Եթե չգիտեիք, կարող եք պահքի ընթացքում նաև հանգիստ փոխարինել սովորական ձուն բաղադրատոմսերի մեջ։ Մեզ անհրաժեշտ է ունենալ սպանաղ, կանաչ սող, մի փոքր սունկ եմ վերցրել, մեզ անհրաժեշտ է նաև սխտոր, կես սող և կտավատի սերմեր աղացած վիճակում։ Ես նաև օգտագործում եմ շատ համեղ է ստացվում սովորական կարմիր բողկի կանաչ հատվածները։ Չգիտեմ սա էլ օգտագործել եք թե ոչ, բայց շատ համեղ է ստացվում։ Երբ որ օգտագործում եք կարմիր բողկը, կանաչ հատվածը դեն մի նետեք, լավ լվացեք և կարող եք տապակել ցանկացած տեսակի կանաչեղենի հետ, շատ համեղ է ստացվում, մեկ անգամ փորձեք և վստահ եմ, անպայման հաջորդ անգամ դեն չեք նետի։ Իսկ հիմա գնանք պատրաստելու մեր բուսական ձուն։ Վերցնում ենք կտավատի աղացած սերմերը, մեկ լիքը ճաշի գդալ, լցնում ենք ցանկացած տարայի մեջ, այնուհետև վրան ավելացնում ենք մի փոքր տաք ջուր, գոլից մի փոքր տաք, խառնում ենք, սպասում ենք մինչև 10-15 րոպե, այնուհետև արդյունքը կտեսնեք։ Մի քանի րոպե անց տեսեք արդեն ձվի սպիտակուցի նման ծորացող հատկություն է ձեռք բերել։ Սա ես տեսել եմ շատ բուսակերների բաղադրատոմսերում, ինձ համար նույնպես շատ հետաքրքիր էր բացահայտելու այս բուսական ձուն։ Փորձել եմ դրանով պատրաստել կեքսեր, շատ համեղ են ստացվել։ Երեք ատամիկ սխտորը մաքրում ենք, կես սոխը լվանում ենք և պատրաստ է, որպեսզի սկսենք բլենդերով հարել։ Իսկ այդ ընթացքում կարտոֆիլը եփվում է, մեզ անհրաժեշտ է լինելու նաև կարտոֆիլ։ Հարիչի մեջ պետք է ավելացնենք սպանախը։ Վերցրել եմ 2 կապ սպանաղ, լավ լվացել եմ և չեմ եփել։ Հում սպանախը լցնում ենք հարիչում, ավելացնում ենք կես սոխը, 2-ից 3 ատամիկ սխտոր, 1 քառորդ թեյ գդալ սև պղպեղ և աղ, այնուհետև ավելացնում եմ կանաչ սող, ամեն ինչ վերցրել եմ աչքաչափով, սոխը մոտավորապես 8-9 հատ սող օգտագործեցի, կանաչ սոխի մասին է խոսքը։ Սպանախը լավ տեղավորում եմ, այնուհետև կավելացնեմ 1 սուրճի բաժակից մի փոքր քիչ ջուր, որպեսզի ավելի հեշտ հարվի, հետո 2 ճաշի գդալ ձետ կավելացնեմ և կսկսենք հարել։ Սիրելիներս, եթե բլենդերը դժվարանում է հարել, նույն բաղադրիչները, ինչ լցրել եք հարիչում, դատարկում եք կաթսայի մեջ, առանց որևէ ջուր կամ ինչ-որ մի բան ավելացնելու, փակում եք կաթսայի բերանը կափարիչով, 1-2 րոպե անց կանաչեղենը փափկում են,
ավելացնում եք նորից, դատարկում եք հարիչի մեջ և սկսում եք հարել, այդպես ավելի հեշտ կհարվի, բայց այսպես իր թարմությունը, իր հյութը ամբողջությամբ պահպանվում է, այդ պատճառով չենք շոգեխաշում նախօրոք, լավ հարում ենք, դատարկում ենք սովորական ամանի մեջ, որպեսզի սկսենք պատրաստել խմոր։ Հարելուց հետո դատարկում ենք ամանի մեջ, որպեսզի պատրաստենք խմոր։ Ավելացնում ենք 1 թեյի գդալ սոդա կամ փխրեցուցիչ, այնուհետև մեր պատրաստած բուսական ձուն ենք ավելացնում, այսինքն կտավատի սերմերից պատրաստված ձուն։ Մոտավորապես 2 ճաշի գդալ լիքը կարող եք օգտագործել 1 ճաշի գդալ չոր վիճակում պատրաստված կտավատից, 2 լիքը ճաշի գդալ վեգան ձու է ստացվում, բուսական ձու։ Խառնում ենք, այնուհետև ավելացնում ենք նախօրոք մաղած 100 գրամ ալյուրը։ Լավ խառնում ենք, ստացվում է բիսկվիտանման խմոր։ Հարելու ընթացքում նաև կզգաք, թե ինչպես է խմորը հավաքվում ձվի շնորհիվ, պատրաստված բուսական ձվի շնորհիվ։ Բիսկվիտանման խմոր է ստացվում։ Լավ խառնում ենք, այնուհետև պետք է դնենք յուղաթերթիկի վրա և տեղավորենք ջեռոցում սովորական բիսկվիտը, ինչպես թխում ենք 180 աստիճան տաքացված նախօրոք տաքացված ջեռոցում, եփում ենք մոտավորապես 10-15 րոպե, չենք թողնելու, որպեսզի կարմրի, ընթացքում արդեն կտեսնեք։ Տեսեք ինչքան հետաքրքիր գույն է ստացվել և բիսկվիտանման հավաքված խմոր է։ Եթե ցանկանում եք ռուլետը ունենա տարբեր երանգներ, կարող եք սպանախի փոխարեն պատրաստել բազուկով, գազարով, լոլիկով, կստացվի նմանատիպ երանգներով ռուլետներ։ Ես փորձել եմ բազուկով և շատ հետաքրքիր գույն է ստացվել։ Ստացված զանգվածը պետք է թխենք յուղաթերթիկի վրա գեղեցիկ տարածում ենք և տեղավորում ջեռոց։ Յուղաթերթիկի վրա գեղեցիկ տարածելուց հետո ուղարկում ենք ջեռոց և սպասում ենք, որպեսզի թխվի, իսկ մինչ այդ մի գաղտնիք, երբ որ այս խոհարարական հրաշքով եք խառնում, տեսեք ամբողջ սպանախի մարաթելերը հավաքել է իր վրա։ Հետո 10-ից 15 րոպե հետո պատրաստ եղավ նաև մեր բիսկվիտը, հիմա մարինացնում ենք սունկը։ Սովորական կաթսայի մեջ լցնում ենք սովորական ծորակի ջուր, սունկը ավելացնում ենք, հետո աղ ենք լցնում և դափնու տերև։ Փակում ենք բերանը, թողնում որպեսզի եռա։ Եռալուց մոտավորապես 5-10 րոպե հետո անջատում ենք և սունկը հանում ենք ջրից։ Բիսկվիտը ջեռոցից հանելուց հետո դնում ենք մաքուր սրբիչի վրա հակառակ կողմից, այնուհետև հեռացնում ենք յուղաթերթիկը, շատ էլաստիկ է, ինչ ձևով ուզում եք կարող եք պտտել, չի ճաքում, շատ փափուկ է ստացվել և հետո սկսում ենք մաքրել կարտոֆիլը, որպեսզի հետո պատրաստենք պյուրե, սոխեռածով պյուրե, այնուհետև կկտրենք նաև սունկը և կսկսենք պատրաստել ռուլետը։
Կարտոֆիլը մաքրելուց հետո պետք է պատրաստենք սոխեռած, մոտավորապես կես սոխ եմ վերցրել, կես սոխը մանր կտորների ենք բաժանում, շատ առատ բուսայուղի մեջ, սոխը տապակում ենք, շատ չենք կարմրացնում։ Հենց սոխը մի փոքր կփափկի, ավելացնում ենք աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ և օրեգանո։ Բոլորից վերցրել եմ 1 քառորդ թեյի գդալ, աղը մի փոքր ավելի շատ։ Խառնում ենք, այնուհետև գազօջախը անջատում ենք և լցնում ենք կարտոֆիլը, տրորում և ստանում պյուրեանման զանգված։ Լավ տրորելուց հետո սպասում ենք, մինչև ամբողջությամբ կսառի։ Մարինացված սունկը նույնպես կտրում ենք մեզ ցանկացած չափսերի։ Սունկը կարող ենք նաև սոխեռածով պատրաստել, տապակել առանց մարինացնելու, նույնպես շատ համեղ կստացվեր։ Սունկի փոխարեն կարող եք վերցնել ցանկացած բանջարեղեն, ինչ կցանկանաք, քանի որ բուսակերների համար այդ պատճառով վերցրել եմ սունկը, բայց սաղմոնով շատ ավելի համեղ է ստացվում։ Հետո բիսկվիտի վրա լցնում ենք կարտոֆիլի խյուսը, հավասարաչափ և գեղեցիկ տարածում ենք, կարող ենք նաև ձեռքերով, կարող ենք գդալով, ինչով ցանկանում եք, գեղեցիկ և հավասարաչափ ամբողջ տարածքով խյուսը տարածում ենք, այնուհետև վրան ավելացնում ենք սունկը։ Կարտոֆիլը հավասարաչափ տարածելուց հետո կլցնենք նաև սունկը, հետո կսկսենք ներքևի հատվածից փաթաթել։ Փաթաթում ենք շատ ձիգ, սեղմելով հետ, որպեսզի շատ ամուր ստացվի, ազատ տարածք չմնա ռուլետի մեջ։ Հետ սեղմելով գեղեցիկ և ձիգ փաթաթում ենք։ Եվ պատրաստ է, անմիջապես կարող ենք կտրել, մատուցել և ճաշակել։ Ահա և վերջ, սիրելիներս, մեր համեղ բուսական ռուլետը պատրաստ է։ Տեսքը շատ գեղեցիկ է, համը էլ ավելի։ Փորձեք և վստահ եմ անպայման հավանելու եք։ Շատ հետաքրքիր և համեղ կստացվի նույնպես, երբ որ օգտագործենք թեկուզ ցանկացած տեսակի միս կամ ձկնեղեն։ Մսով, աղացած մսով կարելի է պատրաստել հետաքրքիր խճողակ և ավելացնել, նույնպես շատ համեղ կստացվի։ Բարի ախորժակ, սիրելիներս, ցտեսություն։